Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին անվտանգության վարչության պետ Վահե Հարությունյանն այսօր հանդիպեց Եվրոպական հանձնաժողովի խարդախությունների դեմ պայքարի գրասենյակի վարչության ղեկավար Տիկին Պետրա Քնյուերին։ Տիկին Քնյուերը հայտնեց, որ Հայաստանի կառավարությունն արժանացել է Եվրոպական հանձնաժողովի խարդախության դեմ պայքարի Եվրոպական գրասենյակի բարձր գնահատանքին, բարձրաստիճան պաշտոնատար անձանց Էթիկայի հանձնաժողովի ստեղծման համար։ Նա նշեց, որ այս հանդիպման նպատակն է պարզել, թե ոստիկանությունում էթիկայի ինչ նորմեր են սահմանված, դրանց պահպանման ուղղությամբ ինչ միջոցներ են ձեռնարկվում և խախտումների դեպքում ինչ պատժամիջոցներ են կիրառվում։ Վահե Հարությունյանը նշեց, որ ոստիկանության ծառայողի էթիկայի կանոնները սահմանված են Հայաստանի Հանրապետության ոստիկանության կարգապահական կանոնագրքով։ Խախտումների դեպքում ոստիկանները ենթարկվում են կարգապահական պատասխանատվության, իսկ կոպիտ խախտումների դեպքերում ոստիկանության ծառայողին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հարցը քննարկվում և տույժի տեսակը որոշվում է ոստիկանությունում գործող կարգապահական հանձնաժողովի կողմից, որը գործում է 2013 թվականից և որում ընդգրկված են նաև հասարակական կազմակերպությունների 5 ներկայացուցիչներ։ Ոստիկանության ղեկավարությունը շատ է կարևորում այս հանձնաժողովի դերը, որը վկայությունն է հրապարակային գործելավոճի։ Տիկին Քնյուերը բարձր գնահատեց Հայաստանի ոստիկանության կարգապահական հանձնաժողովի առկայության փաստը։ Ամփոփելով հանդիպումը, կողմերը պատրաստակամություն հայտնեցին հետագա համագործակցության վերաբերյալ։